Սույն թվականի մայիսի 3-ին Ախալքալաքի մունիցիպալիտետում տեղի կունենա վոլեյբոլի մրցաշար, որին կմասնակցեն մունիցիպալիտետի գյուղերի թիմերը։ Մրցաշարի սկսվելու ժամի վերաբերյալ յուրաքանչյուր գյուղի ակումբի կտեղեկացնի գյուղի լիազորը։ Խաղի անցկացման հերթականությունը որոշելու համար Ախալքալաքի քաղաքապետարանում անցկացվեց վիճակահանություն։ Ըստ վիճակահանության արդյունքների թիմերը կխաղան հետևյալ կերպ. Կոչիո Խավետ, Բուզավետ Դադեշ, Կարտիկ Ամղադոլար, Գումբուրդո Բուղաշեն, Վաչյան Չունչխա, Չամդուրա Իխտիլա, Կիրովական Սուլդա, Ազավրետ Սամսար, Զակ Օրջա, Խուլգումո Ախալքալաք։ ԱԹՎ 12 հեռուստաընկերությունը պարբերաբար կլուսաբանի մրցաշարի ընթացքը։